Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանի եւ ադեկվատ կուսակցության ներկայացուցիչ Արթուր Դանիելյանի միջև ծեսկրտուքի դեպքով հարուցված գործ դեռևս չկա։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցի ժամանակ այսօր ասաց գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը. Հարցին կարող է արդյոք հարվածելու համար պատասխանատվության ենթարկվել ազգային ժողովի փոխոսնակը, պատասխանեց. «Կարծիք չի հնչեցնի կոնկրետ դատավարական սուբյեկտներին չկաշկանդելու համար»։ Դիտարկմանը արդյոք այսպիսի միջադեպերը երկրում քաոսային իրավիճակ ստեղծելու նպատակ ունեն, դատախազ Դավթյանը ուշագրավ պատասխան տվեց. Գիտեք, սադրանք կիրառելու մասին չեմ կարող ասել ինչ նպատակներ, բայց դիտարկում ուղղակի կարող եմ անել, որ պատասխանատվության շունչը մոտենալիս ցանկացածնել պաշտպանական ինչ-որ միջոցներ է ճակերտավոր ասած ձեռնարկում, եւ այդպիսի ձեր մոտ տպավորություն, այդպիսի տպավորություն ստեղծած իրադարձություններ իրանք կարող են լինել այդպիսի պաշտպանական պրոցեսների արդյունքներ։ Երեք ծեսկրտուք էր տեղի ունեցել ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի եւ ադեկվատ կուսակցության ներկայացուցիչ Արթուր Դանիելյանի միջև։ Դանիելյանը, հրապարակելով իր արյունոտ քթի լուսանկարը, պնդում էր, թե հարցակվողը Սիմոնյանն էր։ Ազգային ժողովի փոխնախագահն ավելի ուշ Facebook-յան ուղիղ եթերով պատմեց. Դանիելյանը սեռական բնույթի հայհոյանքներ է հնչեցրել ի պատասխան իր բարևին։ Հարցակվել Ալեն Սիմոնյանը ի պատասխան իրեն հնչեցված հայհոյանքի գլխով ջարդել է դիմացինի քիթը, որից հետո ծեծկրտուք է սկսվել։ Գլխավոր դատախազից տեղեկանում ենք, որ քրեա դատավարական գործընթացը սկսվել է։ Անձինք հաղորդումներ են տվել ոստիկանության բաժնում, նյութերը փոխանցվել են հատուկ քնչական ծառայություն։ Այստեղից ազատությանը հայտնեցին, նյութերը արդեն ստացել են, դեռ մանրամասներ հաղորդել չեն կարող։ Երեկոյան ազգային ժողովի փոխոսնակը նաև հայտարարեց, որ պատրաստ է պատասխանատվություն կրել երեկվա միջադեպի համար, եթե իրավապահ մարմինները այդպես որոշեն։ Իշխանական ուժի բարձրաստիճան ներկայացուցիչը, որ այս պահին էր Նաերի բժշկական կենտրոնում բուժում է ստանում, այդուհանդերձ ընդգծում է, դիմել է ինքնապաշտպանության։ Եվ բնական է, ես իրավունք ունեմ ինքնապաշտպանվելու, եւ ես այդ իրավունքից օգտվել եմ եւ օգտվելու եմ։ Ես պատրաստ եմ պատասխանատվություն։ Ադեկվատի ներկայացուցիչ Արթուր Դանիելյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանը հրաժարվեց ազատության հետ զրուցել դեպքի շուրջ։ Ավելի վաղ փաստաբանը իր Facebook-յան էջում գրել էր. «Մեջբերում եմ Ալեն Սիմոնյանը իր Facebook-յան եթերից հետո պետք է հրաժարական տա ազգային ժողովի փոխոսնակի պաշտոնից. Հակառակ դեպքում ինքնասիրական նկարտումները որևէ իրական հիմք եւ արժեք չունեն»։ Ինչ վերաբերում է բուն դեպքին, ապա այն իհարկե հեղաթյուրված է ներկայացվում մեջբերման ավարտը։ Ըստ փաստաբանի, անհերքելի է, որ առկա է դիտավորության առողջության ծանր կամ միջին ծառայության վնաս պատճառելու փաստը։ Աթանեսյանը վստահ է, գլխավոր դատախազը պարտավոր է միջնորդել ազգային ժողովին, իսկ վերջինս էլ թույլ ատրել պատգամավոր Սիմոնյանին ենթարկել քրեական պատասխանատվության։ Միջադեպը չպետք է դիտարկվի որպես առանձին դեպք, քանի որ այն հանրային սպառնալիքների, բռնության կոչերի, սեռական բնույթի հայհոյանքների, մարդու արժանապատվությունը ոտնահարող հայտարարությունների հետևանք է։ Նմանկերպ իր կուսակցի հետ տեղի ունեցած միջադեպին այսօր արձագանքել է «Իմ քայլը» խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Նա հիշեցրեց, նախկինում ևս իրենց կուսակիցների, աջակիցների նկատմամբ այսպիսի ճնշումներ են գործադրվել, ընդգծելով, ամեն դեպքում բռնությունը չի կարող արդարացվել։ Ես կարծում եմ, որ իրապահ մարմինները անում են իհարկե այն, ինչ անհրաժեշտ է, բայց եթե նրանց անհրաժեշտ է ավելի մեծ եւ ավելի արդյունավետ գործիքակազմ օրենքի շրջանակներում, իրենց լիազորությունների եւ իրավասությունների շրջանակներում, օրենքի տարին հետեւելով իրականացնել գործողություններ, ապա ազգային ժողովը իհարկե պատրաստ է այդ առումով օժանդակելու։ Երկու օր առաջ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ մեկ այլ միջադեպ էր տեղի ունեցել խորհրդարանում։ Այս անգամ գործը ծեծի չհասավ, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ սահմանափակվեցին փոխադարձ վիրավորանքներով, հայհոյանքներով։ Ավելի ուշ Սիմոնյանը ներողություն խնդրեց անդիմադիր պատգամավոր Անի Սամսոնյանից վիրավորական խոսքերի համար։ Լրագրողները Մակունցից փորձեցին ճշտել, ինչու է հենց Սիմոնյանը հայտնվում այսպիսի պատմությունների մեջ։ Հատկապես վերջին օրենքներից մեկը, որն ընդունվեց ապօրինի ձեռք բերված գույքի կապակցությամբ, եւ դրան հետեված նաեւ Ալեն Սիմոնյանի հրապարական ելույթները, կարծում եմ անմիջականորեն կապված են տեղի ունեցած ով է կոնկրետ առնանք ստացած այս ամեն քտիկին մասին։ Նախորդ իշխանության ով է այս, այսինքն ակնարկում եք, որ ինչ-որ մարդիկ են այս ամենի հետ ովքեր
այն բոլոր մարդիկ, ովքեր ապօրինի գույք են ձեռք բերել։ Իդեպ, իմ քայլը խմբակցությունում կարծում եմ, որ այս քայլերով պարզապես փորձ է արվում տպավորություն ստեղծել, թե երկրում հնարավոր է հանրային անվտանգության խնդիր առաջացնել, շտապելով ընդգծել, դրանով ոչինչի չեն հասնի։